աշխատել, այսինքն բա երբանց էլ կլոկան։ Բան, երեխեք կան, քանի հոգի կա։ Իսկ կարողությունը 144 է։ Հա, լավ, նա մանկապարտեզ է։ Դու գալու ես մանկապարտեզ։ Բա հիմա որտեղ ես գնում։ Որտեղ ես գնում։ Չես գնում մանկապարտեզ։ Որտեղ։ Ստեղ։ Բա գյուղում մանկապարտեզ եղել է։ Երբևիցե չի եղել։ Երբևիցե չի եղել։ Երբևիցե չի եղել։ Այսինքն առաջ անգամ որ գյուղում մանկապարտեզ է։ Երեխեքը բոլորը տեղավորված կլինեն, թե պետք է լրացուցիչ։ Ես վստահ եմ, որ մինչև 27 թվականի կես Արմավիր համայնքում հերթի մեջ սպասող երեխա չի լինի։ Բայց լավ, նա, եթե անկեղծ ասեմ, ինձ էս ավելի ա դուր գալիս մանկապարտեզները, քան քարը։ Սա մի քիչ նենց համ ինքը հենց ի սկզբանե նախատեսված է որպես մանկապարտեզ, չէ՞։ Չէ, ընդհանրապես նախագիծը։ Ինքը եւ հակահամաճարակային առումով ամեն խումբ մի խումբը մյուս խմբի հետ չի շփվում, առանձին մուտքեր երկու, օդափոխությունը առանձին։ Իսկ ինքը քանի տարի կօգտագործվի։ Սահմանափակում անցնում է։ Ինքը հիմնանորոգում բան է, ռեժիմներով անցկարում, անց։ Հա, ավելի հեշտ։ Բա էս մետաղը ոնց է հիմնանորոգվում։ Ինքը իր ժամկետը երբ որ եկավ, պետք է ներկվի։ Հա։ Կառուցման ժամկետն է, դա ավելի կարճ։ Այս մանկապարտեզը մի տարի 8 ամիս, մի տարի 8 ամսում է կառուցվել։ Արդեն շինարարները ավելի արագացրել են, էլի կառուցման։ Այսինքն ինչ են անում, հավաքում են։ Մետաղական կարկասը հավաքվում է, որից հետո այս սենդվիչ պանելներով արտաքին պատերը ես։ Հաստիքները համալրված եք, լրիվ պատրաստ եք աշխատանքի։ Շնորհավոր ժողովուրդ ջան, լավ ա ստացվել ինձ, չէ՞։ Շնորհակալ ենք շատ։ Լավ ա։ Հա, մենք գնալու, երբ եք գնալու մանկապարտեզ։ Որ առավոտ, վաղը, թե երկուշաբթի, մյուս օրը։ Այսքան։ Շնորհավոր։